որին անդամակցում են Հայաստանում բիզնես ունեցող կամ Հայաստանով հետաքրքրված եգիպտացի գործարարները։ Երևանը ժամանել հայկական առևտրային ցանցի խորհրդաժողովին մասնակցելու համար, համարում է, որ Հայաստանում վերջին 1 տարում բիզնես միջավայրը բարելավել է։ Վերջին դարվա մեջ դարձուններ կան, օրենքները ավելի հեշտ են, ավելի գարավարության անձերը, գարավարության պատասխանատուները ավելի տրական կողմեր կմոտենան գոր։ Էդուարդ Մանուկյանը ևս բիզնես ունի Հայաստանում, նշում է, որ եգիպտացի գործարարները հետաքրքրված են Հայաստանով։ Այդ հետաքրքրվածությունն ավելի առարկայական դարձնելու համար կառավարությունը պետք է շարունակի բարեփոխումների գործընթացը։ Ճշգրիտ եւ հստակ plan of action պետք է ներգրավվի, այն ինչ որ սկսած են գնել Հայաստանի կողմեն, որ ինչ ինչ սեկտորներում է, որ արիթը գա կամ պատեհությունը գա եւ դեղը գա, որ եգիպտացի գործարարը կահոս։ Գործադիրը շարունակելու է փոփոխություններ իրականացնել, որոնց վերջնական նպատակը գրավիչ ներդրումային դաշտ ունենալն է, խորհրդաժողովի ժամանակ հայտարարեց փոխվարչապետ Տիգրան Ավինյանը։ Միաժամանակ հայաստանյան բիզնեսն արդեն նոր շուկաներում աշխատելու լավ հնարավորություն ունի, վստահ է Ավինյանը։ Հանդիսանալով Եվրասիական տնտեսական միության անդամ, Հայաստանի Հանրապետությունը ունի ազատ մուտք 180 միլիոն մարդ եւ մոտավորապես 1.8 տրիլիոն համախառն ներքին արդյունք ունեցող շուկա, ազատ առևտրի համաձայնագիր ունենք Իրանի հետ, վերջերս ստորագրեցինք նաեւ Սինգապուրի հետ։ Հայաստանի զարգացումն անհնար է պատկերացնել առանց Սփյուռքի, սակայն ձգտելու են վերափոխել Հայաստան-Սփյուռք հարաբերությունների բովանդակությունը։ Այսօր բոլորիդ կոչ եմ անում Հայաստանը դիտարկել որպես ձեր բիզնեսի զարգացման երկիր։ Օրինակները եղել են բազմաթիվ, թե ինչպես են Սփյուռքի մեր հայրենակիցները ստեղծել եւ զարգացրել իրենց ձեռնարկությունները Հայաստանում, արդյունքում ոչ միայն ապահովելով կայուն զբաղվածություն, այլև կորպորատիվ մշակույթի զարգացում։ Դրսում հարյուրավոր հայազգի գործարարների համար հայրենիքում բիզնես սկսելու լավագույն ժամանակն է, իր հերթին նշեց Սփյուռքի գործերով գլխավոր հանձնակատար Զարե Սինանյանը։ Ըստ նրա, 1 տարվա ընթացքում այստեղ լուրջ փոփոխություններ են տեղի ունեցել։ Այսօր բազում Սփյուռքի գործարարներ, տարբեր ոլորտների անհատ մասնագետներ, ինչպես նաև համահայկական կառույցներ իրենց կարևոր ներդրումն են բերում Հայաստանի զարգացման գործին, փորձելով դեպի Հայաստան ուղղել իրենց ֆինանսական, գիտական եւ գաղափարական միջոցներն ու կառավարչական հմտությունները։ Հայկական առևտրային ցանցի խորհրդաժողովին մասնակցելու համար Հայաստան են ժամանել 185 հայ գործարարներ 27 երկրից։ Արթուր Խաչատրյան, Էդգար Դավթյան, Լուրեր։